Կառավարության նիստը վարչապետը սկսեց ապրիլի 8-ին տոնական շնորհավորանքով։ Իսկ օրակարգային հարցերից առաջինը վերաբերում էր սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորմանը։ 38 համայնքի 44 ծրագրերով 2020-21 թվականներին կատարված աշխատանքի համար բյուջեից մարզպետարաններին հատկացվեց 875 միլիոն դրամ։ 26-ը 2021 թվականի ծրագրեր են, որոնք ավարտվել են եւ անհրաժեշտություն կա 604 միլիոն դրամ վճարելու, իսկ 18 ծրագրերը դրանք դեռևս 20 թվականին հաստատված ծրագրեր են, որոնք իրականացվել են 21-22 թվականին։ Երբ որ այս վճարման որոշումը կայացվում է, նշանակում է, որ որակի վերահսկողությունը իրականացվել եւ արձանագրվել է, որ պատշաճ որակով է տեղի ունեցել, թե մենք դեռ այդ process-ները պետք է կատարենք։ Եղել են ծրագրեր, որոնք ավարտվել են, բայց որակի հետ կապված խնդիրների պատճառով աշխատանքը չի ընդունվել։ Շինարարները շտկել են նորմային վճարվել։ Սանոսյանի խոսքով կան երաշխիքային ժամկետներ։ Տարին մեկ ծրագրերը կենթարկվեն մոնիտորինգի։ Շինարարները պարտավոր են վերացնել թերությունները։ 2022-ի սուբվենցիոն ծրագրերով ստացվել է 461 հայտ։ Ընդհանուր գումարը 79.5 միլիարդ դրամ է։ Կառավարության մասնաբաժինը 43.5 միլիարդ դրամ։ Բոլոր ծրագրերը շրջանառվել են համապատասխան գերատեսչություններով, հավանության արժանացել են, հետ ենք ուղարկել համայնքներ եւ սպասում ենք համայնքներից նախագծերի ուղարկելու գործընթացին։ Առողջապահական վեց կազմակերպության՝ Թալինի, Չարենցավանի, Մասիսի, Սիսիանի բժշկական կենտրոնների, Ծաղկահովիտի առողջության կենտրոնի եւ հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի նորոգման վերակառուցման համար հատկացվեց 3 միլիարդ 800 միլիոն դրամ։ Լայնածավալ վերանորոգման, կառուցման եւ վերակառուցման աշխատանքները հետապնդում են մեկ նպատակ, այն է ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար հասանելի առողջապահական ծառայություններ, ինչպես նաեւ որակյալ ծառայություններ։ Նորոգվող զրոյից կառուցվող կենտրոնները վարչապետի հանձնարարությամբ կհագեցվեն նոր գույքով ու բուժ սարքավորումներով։ Փաշինյանը հետաքրքրվեց, թե ինչ փուլում են նախորդ տարի սկսված Մարտոն ու բուժ կենտրոնի Վայոց ձորի մարզային հիվանդանոցի շինարարական աշխատանքները։ Ավարտը նախատեսվում է այս եւ հաջորդ տարվա ընթացքում, տեղեկացրեց փոխնախարարը։ Մեկնարկել է նաեւ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի Արարատի եւ Արմավիրի մասնաճյուղերի վերակառուցումը։ Կորոնավիրուսային համավարակը հաշվի առնելով որոշվել է ուժեղացնել ծառայությունը։ Կառուցվում է նաև Վանաձորի բուժկենտրոնի ինֆեկցիոն նոր մասնաշենքը։ Ունենք նաև այս տարի մեկնարկմանը սպասվող մի շարք կազմակերպություններ առողջապահական եւ դրանց ցանկում ծեր հանձնարարականով ընդգրկված է օրինակ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, ընդգրկված են նաև մարզային մի շարք բժշկական կազմակերպություններ։ 5 տարում 50 բուժհաստատություն կկառուցվի։ Նախընտրական խոստումը հիշեցրեց վարչապետը ծրագրի իրագործման համար այս փուլում կարևոր համարելով աշխատանքի պատշաճ պլանավորումը։ Նկատեց նույն սկզբունքով պետք է առաջնորդվել նաև 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու նորոգելու ծրագիրն իրականացնելիս։ Այս պահին բացի կազմակերպչականից որևէ այլ խոչընդոտ չեմ տեսնում, որպեսզի մենք այս ծրագիրը լիարժեք իրականացնենք։ Զուգահեռ մասնագետների պատրաստման հարցն է շատ կարևոր, եւ եթե առողջապահության ոլորտում մենք կարող ենք ասել, որ բավարար պատշաճ որակի համակարգ ունենք, որը գործում է, իհարկե, որի մակարդակի բարձրացումը շարունակական եւ անվերջանալի խնդիր է, նաեւ շատ կարևոր է, որ մանկավարժության ոլորտում մենք կարողանանք մեր սկսած ծրագրերը, որոնք կարծում եմ կբերեն ելի հետևական լինելու դեպքում կոնկրետ արդյունքների, այդտեղ էլ պետք է մեր անելիքները ապահովենք։ Գործադիրը հաստատեց մանկավարժական համալսարանի ռեկտորի ընտրության արդյունքը։ Հարյուրամյա բուհը առաջին անգամ կղեկավարի կին Սրբուհի Գևորքյանը։ Վարչապետը կարևորեց կրթության ոլորտի բարեփոխումները, անկյունաքարային համարելով կադրային բազան։ Ուսուցիչների կամավոր ապաստավորման նպատակը երկուսն է՝ բարձրացնել աշխատանքի նշաձողն ու նաև ֆինանսական գրավչությունը։ Ատեստավորմամբ սկսվել է մանկավարժների աշխատավարձերի էական բարձրացման գործընթաց։ Պետք է այս ոլորտում նույնպես որևէ կոմպրոմիս բացառվի, որովհետև մենք պետք է համոզված լինեն, որ մանկավարժի դիպլոմ ունեցող անձը համապատասխանում է շատ որոշակի որակական չափանիշների եւ ըստ էության այդ որակավորումը պետական երաշխիք է, որ մենք այս ընդհանուր համակարգի արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ ենք շարժվում։ Բարեփոխումներ կարվեն նաև բուհական համակարգում։ Վարչապետի խոսքով 2022-ի կարևոր անելիքներից է բարձրագույն կրթության զարգացման, ռազմավարության ընդունումը։ Մայա Խաչատրյան, Լուրեր։